Բարիերը կոհարգելի հեռուստադիտողներ, կրկին ես եմ եթերում եւ բնականաբար խոսելու եմ սպորտից։ Այսօրվա իմ հյուրը ինձ համար շատ սպասելի մի մարդ է, ում հանդիպում եմ իմ տաղավարում արդեն երկրորդ անգամ եւ ուրեմն երկու տարբեր քաշային կարգերում 18 անգամ աշխարհի չեմպիոնի կոչում վաստակած սպորտի վարպետ բրոնզկամարտիկ Արթուր Աբրահամն է։ Արթուր, շնորհակալ եմ հյուրս լինելու համար, կրկին ինձ հյուրընկալելու համար, նախ ինչպես եք։ Շատ լավ, մերսի։ Որ Հայաստանում ուրեմն լավ եմ։ Այո, ես ուրախ եմ ձեզ տեսնել Հայաստանում, գիտեմ նաև որ շատ հաճախ եք լինում Հայաստանում։ Դե իհարկե, ուր էլ գնանք միշտ հետ են գալիս Հայաստան, որովհետև մեր հողն ու ջուրն է, մեր արմատները ստեղից են սկսել, մեր ընկերները, մեր բարեկամները, մեր հարազատները, բոլորը ստեղ են։ Ստեղ գալիս ես, որ հոգեպես հանգստանաս, որովհետև ուր էլ գնաս, այսպես ոնց որ Հայաստանում ես հանգստանում, չես կարող հանգստանալ։ Անշուշտ, ընտանիքով եք Արթուր, ինչքան մենք գիտենք արդեն։ Ընտանիքով եք Հայաստան։ Արթուր, առհասարակ բրոնզկամարտի մասին խոսենք նախ սկզբում, հա, հետո անցնենք մեր մնացած թեմաներին, որտեղ այսօր մի քիչ բազմազան են լինելու մեր թեմաները, կարծում եմ կռահելի է։ Բրոնզկամարտը որպես իր տեսակով սպորտաձև ոչ միայն ուժային դիրքեր է պահանջում, այլ նաև աշխատանք, մտավոր աշխատանք, պատրաստվածություն, եթե սխալվում եմ, ինձ ուղեք։ Դե բրոնզկամարտը պետք է լինի, առաջինը կապված է ուղեղի հետ, նրա ուղեղը պետք է լինի ճկուն, որ կարողանա շատ արագ կողմնորոշվի, ոնց անել, որ հակառակորդի սխալները օգտագործել։ Որովհետև անգամ մեկ վարկյանը կարող է լինել ճակատագրական։ Մեկ վարկյանը դա շատ է, մեկ վարկյան, մեկ 100-երորդական վարկյան, մեկ վարկյան իհարկե շատ է, արդյոք իհարկե բրոնզկամարտը պետք է, բրոնզկամարտիկը պետք է բրոնզկամարտի ժամանակ շատ արագ կողմնորոշվի, որ իմանա ինչ է անում, ոնց է անում, ոնց, բայց դա մարդը անում է, մարզվում է պարապմունքների ժամանակ, հետո որտեվ ռինգում էլ դու ժամանակ չունես մտածելու, ռինգում արդեն դու պիտի գործես, բայց պարապմունքի ժամանակ դա դրանք արդեն 1000 անգամ, 5000 անգամ պետք է անես, որ քո մոտ դա ավտոմատացվի, որովհետև ռինգում դու ժամանակ չունես մտածելու, երբ որ հակառակորդը հարվածում է, դու արդեն պիտի անցնես եւ հարվածես, չես կարող մտածես ոնց անցնեմ, սենց անցնեմ, թե սենց անցնեմ։ Այ, չունես ժամանակ։ Ժամանակ չի, արդեն ավտոմատացված պիտի լինի, բայց դա արվում է պարապմունքների ժամանակ։ Ընթացքում, մարզումների ընթացքում։ Արթուր, բազմիցս խոսել եմ ձեր աշխատանքների, ձեր մարզումների, ձեր ռեժիմի մասին, սակայն ես մեկ անգամ խոսենք, օրը քանի անգամ եք մարզվել, ինչ ռեժիմով, շաբաթը քանի անգամ եւ մրցումներից առաջ ինչպիսին է եղել մարզումների խտացումը։ Մենք ընդհանրապես պարապում ենք ամեն օր երկու անգամ, առավոտյան ժամը 10:30 եւ ժամը 17:00-ին, բայց երբ որ գնում ենք հավաքների, այն ժամանակ պարապում ենք 3 անգամ, առավոտյան ժամը 7:00-ին, 10:30 եւ ժամը 17:00-ին, հետո արդեն դե սաունա, մասաժ եւ հաց ուտել, բայց անընդհատ տարբեր ցիկլներ կան, շաբաթ-կիրակի օրինակ պարապում ենք 1 անգամ, որովհետեւ դա դրանք հանգստյան օրերն են, պետք է օրգանիզմը վերականգնվի, ամեն օր չի կարելի 3 անգամ պարապել, որտեղ արդեն այտենց օրգանիզմը կարող է գերհոգնածություն առաջացնել, ամեն ինչին չափ կա, մենք պարապում ենք 2 շաբթի, 3 շաբթի, 4 շաբթի 3 անգամ, 5 շաբթի 1 անգամ, ուրբաթ 3 անգամ, շաբաթ 1 անգամ, կիրակի 1 անգամ, բայց արդեն շաբաթ-կիրակի շատ թույլ պարապմունքն է, որպեսզի մարմինդ վերականգնվի, որովհետև 2 շաբթի, 3 շաբթի, 4 շաբթի, ուրբաթ այնքան շատ ես պարապել, որ քո մկանները բոլորը ցավում են, եւ ոտքերդ, եւ ձեռքերդ, եւ մարմինդ, որտեւ գերհոգնած են, ցավում են մկանները, ժամանակ չկա, որպեսզի վերականգնվի, բայց երբ որ տալիս ես այդ հանգիստը, մի քանի օր արդեն վերականգնում են, բայց մրցումից առաջ արդեն 1 շաբաթ առաջ սկսում է ամենալավ ժամանակը, հանգստյան ժամանակը։ Այո, ես հենց դա եմ ասում։ Մրցումից առաջ արդեն պարապում ես օրեկան, ես պարապում եմ 2 անգամ, բայց արդեն պարապում ես 45 րոպե, 45 րոպե մաքսիմում 1 ժամ եւ հանգիստ, կարճ արագություններ, որպեսզի վերականգնվես արդեն։ Ու դու արդեն շատ ուժեղ ես վերականգնվում, ես արդեն 5-7 օր ես գուի իմ էներգիան հետերեկ է։ Իսկապես։ Հա, բոքսից 2 օր առաջ արդեն ես շատ ուժեղ էներգիա ունեի, բայց միջև էլ չունեի։ Ահա։ Բայց հետո արդեն որ արդեն քիչ ես պարապում, այդ հոգնածությունը վերականգնվում է ու դու դառնում ես ինձ կոպիտացած գազան։ Հրաշալի, հրաշալի։ Տեսեք, բոլորովին վերջերս Լեհաստանում կայացած բրոնզկամարտի մրցաշարում մեր հայ բրոնզկամարտիկները կարծես չհաջողեցին։ Ինչով էր պայմանավորված, եթե հետևել եք իհարկե։ Դե մենք Եվրոպայի առաջնության ժամանակ էլ տվեցինք մի քանի երիտասարդների, մի քանի չեմպիոն,
Դա շատ լավ է, երկրորդ է, երրորդ է։ Բայց այս անգամ ոչինչ չունեցան, կանգամ։ Բրոնզկամարտում լինում են իմ մի քանի հոգի կարող է, և հոգ դրան այդ ժամանակ դու պիտի շատ ուժեղ արդյունք ունենա։ Լինում են մրցաշարեր, որ արդյունքներ չի լինում, որովհետև բրոնզկամարտիկը կարող է գերհոգնածակ, կամ այդ օրը լավ պատրաստ չի, կամ սխալ տակտիկա է ընտրել, մարզի չի հետ, ամեն ինչ կարող է լինել, այնպես չի լինի, որ անընդհատ միշտ հաղթեց, լինում է, դրանք արդեն լինում են մարդիկ, որ միշտ հաղթում են, բայց դրանք արդեն ոնց որ աստծո ծված պարգևներ են, դրանք իր հատուկ տղեկ են, ամեն մեկը չի կարողանում, էլի տենց որ անընդհատ հաղթի, շատ քիչ պարտ է, օրինակ Գենգի Բայրանի նման մարդը, ինքը շատ քիչ պարտություններ ա ունեցել, այդքան էլ մենամարտել ա, որտեղ ինքը ոնց որ աստծո ծված նվեր էլ ինքը կարող, ոնց որ Մեսսին, ինչի՞ ա Մեսսի, ինչքան լավ ֆուտբոլիստներ կան, չէ՞, միլիոնավոր ֆուտբոլիստներ կան, բայց Մեսսին մնում ա Մեսսի, որովհետև ինքը ոնց որ այսպես յուրահատուկ բան ունի, որ զգում ա, որ վարկյանին, որ 100-երորդական վարկյանին որ տեղում լինի, հենց ինքը տեղում կանգնած այդ վարկյանին։ Ֆուտբոլի սիրահար է, կարծում ես։ Ես սպորտի սիրահար եմ, բայց ֆուտբոլի իհարկե, իհարկե։ Ես իմ տղան էլ գնում է ֆուտբոլի։ Նա բրոնզկամարտի։ Ոչ բրոնզկամարտի։ Չէ, բրոնզկամարտի չէ, բայց շատ լավ արդեն ֆուտբոլ է խաղում, արդեն լիքը գոլեր է խփում, բայց իհարկե։ Իսկ աղջիկը զբաղվում է։ Լողի է գնում, այո, լողի է գնում, իսկ միշտ դեռ շատ փոքր է, ոչինչ բան։ Այո, այո։ Իհարկե, սպորտը շատ կարևոր է բոլոր երեխաների համար, որպեսզի առողջ զարգանան։ Եվ ուժեղ զարգանան, մկանները ճիշտ զարգանա։ Միանշանակ միշտ ասել եմ Արտուր իմ եթերներում, որ անկախ այն բանից, թե դու կդառնաս պրոֆեսիոնալ սպորտսմեն թե ոչ, բայց սպորտը պետք է լինի ամենօրյա և հատկապես մեր այժմյա ռեժիմում, երբ բոլորը հեռախոսներից կարճած, նստակյաց կյանքով են ապրում, կարծես թե սպորտը մղվում է հետին պլան, այդ ձեր խոսքը շատ տեղին էր այս առումով։ Դուք խոսեցիք հաղթանակների մասին, ես ուզեմ իմ եթերում ևս մեկ անգամ շեշտեք, քանի հաղթանակ եք ունեցել և որոնք են եղել նոկաուտով։ Ես ունեցել եմ 47 հաղթանակ և 32-ը նոկաուտով, տենց ճիշտ չեմ հիշում, չեմ կարող, այդ մոտավորապես էլի, մենք երկու էսկոմ ենք ում։ Իսկ պարտություն։ 6 հատ։ 6 պարտություն եք ունեցել։ 5 պարտություն, 1 դիսկվալիֆիկացիա։ Օհո։ Բան, որի մասին երբեք չեք մոռան, պարտությունները հստակ հիշում եք։ Բայց սպորտը ամեն ինչ է լինում, բայց չի կարելի լինել, բայց լինում է։ Արտուր, ինձ համար առանձնահատուկ հաղթանակ է եղել ձեր այն տարեթիվը, գուցե կսխալվեմ, չեմ շեշտի, երբ ստացակ վնասված ծնոտային վնասված 2006 թվականի սեպտեմբերի 23-ին, ես հիշում եմ այդ օրը։ Դուք այդ ինչ համառությամբ կարողացաք հաղթել այդ ցավը, մրցակցին և հաղթանակով դուրս գալ այս ամբողջ պատմությունից։ Դա, իհարկե, երբ որ ծնոտդ կոտրվում է, դու կարող ես ասել, ես չեմ ուզում էլ մենամարտել և չես մենամարտում և դա բոլորը կասեն նորմալ է, բայց եթե կոտրված ծնոտով դու մենամարտում ես, դա արդեն աննորմալ է, դրա համար դու պիտի ինձ բան անես, որ դու մի քիչ տարբերվես բոլոր նորմալ մարդկանցից, հետո մեր մարդիչը միշտ սովորացրել է, ցավը կարաս դու կառավարես ուղեղով, եթե ցավում ա, կարաս ցավի միջով անցնես և կարաս ասես, չեմ ուզում անցնել, հետի ամեն մեկը ինքն ա որոշում իրա ցավը ոնց կառավարի, հետ ցավում ա կոտրվել ա, իհարկե, հիմա, որ մատս է կոտրվի, որ ինչ-որ մի բան պիտի անեմ, ես կանեմ, կոտրված ձեռքով է կարաս անես, մարդ ամեն ինչ է կարաս կառավարես, էլի, եթե դու ցանկություն ունես։ Ինչպես ասացիք, ուղեղի հետ կապված, իհարկե, ուղեղն է ամեն ինչը կառավարում, ցավում ա, հիմա խփում են, հարվածում են, կպնում է ծնոտի, ծնոտը կոտրված է, մինչև հիմա այստեղ 22 հատ կար ունեք։ Չէ, կար չէ, շուրումներ են դրած։ Դեռևս այո։ Հա, իհարկե, 22 հատ դրած են։ Հա։ Մինչև հիմա 2 հատ էլ տիտանի պլատա ասես դրած, ասես երկաթներով ասես ցկած, այդտեղ դա չեմ կարող անեմ, այդտեղ պիտի մնա։ Իսկապես։ Խոսեցինք ձեր մարզիչի մասին, ով մշտապես ձեզ ասել է, որ ոչինչ ավելի հին չէ, քան երեկվա հաղթանակը։ Այդ ձեր խոսքը ինչպիսին է, դուք ինչ կասեք։ Դա նրա, ոնց ասեմ, մի մարզիչի իրա սիստեմն էր, էլ մեզի տենց ասում էր, մենք եսեք երեկ, մենք որ շաբաթը մրցում էինք, դառնում ենք աշխարհի չեմպիոնի տիտղոսը պաշտպանում ենք, երկու շաբաթ կիրակի հետ ենք գալի, երկու շաբաթի գնում ենք պարապունքի տեղը, թեթև պարապունք անցկացնելու, հանգստանալու։ Այո։
Մեր ժամանակ դից մենք նստում ենք պարապմունքից մի 15-20 րոպե առաջ ու սկսում ենք իրար հետ ինքը խոսում է մեր այդ մեր սխալների մասին, մեր լավ կողմերի մասին, բայց ինքը միշտ մեր բարձունքից իջացնում է ներքև, ասում է ոչ մի բան ավելի հին չի, քան թե երեքվա հաջողությունը, դուք դառաք երեք աշխարհի չեմպիոն, բայց այսօր էլ ոչ մի բան է։ Հիմա պիտի լավ պարապես, որ էլի դառնաս աշխարհի չեմպիոն։ Իսկապես ուժ է տվել, այո, իսկապես։ Դա ինքը գիտեր, ինքը չէ կա, ընդհանրապես իմ մարզի, չէ՞։ Կյանքում այսպես ապրելակերպով ոչ մի բանի մեջ չկար, ոչ գիտեր հաշվի համարում ինչքան փող ունի, ոչ գիտեր շորերի թե առաջներ գնում աներ, ոչ տնից է տեղյակ, ոչ իր ավտոից է տեղյակ, ոչ մի բանից տեղյակ չէր, ամեն ինչ իր կինն էր անում, բայց ինքը գիտեր ոնց ստեղծել աշխարհի չեմպիոն, ոնց մարդուն դարձնել աշխարհի չեմպիոն, այդ իր կյանքն էր։ Ինչպես եք գտել ձեր մարզիչին, թե ինքն է ձեզ գտել։ Ինքը ճանաչված, չէ, ես եմ գնացել իր մոտ, ներկայացրել են ինձի, ասացին որ սենց մարդիկ կան, ես եւ եղբայրս ուզում ենք գնանք, որպեսզի սպարինգ անենք, այնտեղ կային աշխարհի չեմպիոններ, որպեսզի նա մեզ տեսնի եւ ընդունի իր մոտ որպես աշակերտ։ Այդտեղ մեզ կանչեցին 3 օրով, հետո 3 օրը դարձրեց ինքը 5 օր, հետո 5 օրը 2 ամիս, այդտեղ ինձ եւ եղբորս մեզ պայմանագիր տվեցին, որ մենք պրոֆեսիոնալ բրոնսկամարտն ենք, բայց ինքը երկար մեզ քննեց էլի, որ դե տեսա որ դուք, որ ինքը որ մենք ապագա ունենք, որ մենք տաղանդավոր ենք, որովհետև ես չեմ եղել օլիմպիական կամ աշխարհի չեմպիոն սիրողական մենամարտերը, որտեղ ինքը բայց որտեղ իմ օրգանիզմը դրա համար այտենց պատրաստ չի երի, որտեղ այնտեղ արագ պիտի 3 անգամ 3 ռաունդ է արագ են մարտիկ մենամարտում ու ոնց իմ օրգանիզմը դրա համար ստեղծված չի, ամենամար հիմա չէ ես չեմ կարող լինեմ մարաթոն վազող, որտեղ նրանք վազում են 42 կիլոմետր շատ արագ, բայց իմ ֆիզիոնոմիան այտենց չի, ավելի ուժեղ է, ու չես կարա էլի այտենց բաներ կա, որ մի քիչ բնությունից էլ է տալիս։ Անշուշտ։ Այդպես բայց ինքը զգաց, որ ես պոտենցիալ ունեմ եւ մեզ վերցրեց պայմանագրի տակ եւ երբ եղբայրս եղավ Եվրոպայի չեմպիոն, մինչեւ հիմա պարտություն ունի 25 մենամարտ, ես էլ եղա աշխարհի չեմպիոն։ Ես սիրով կհյուրընկալեմ նաեւ ձեր եղբորը, եթե համաձայնի գալ։ Մեծ հաճույքով, ուղղակի ինքը հիմա Հայաստանում չի, Բեռլինում է, Գերմանիայում։ Արտուր, իրականացավ ձեր այն գլխավոր, գուցե գլխավոր երազանքներից մեկը՝ կառուցել ներքին Չարբախում գեղեցիկ մի այգի, զբոսայգի, եւ դուք դա արեցիք եւ այժմ գործում է այդ այգին։ Այգի, հա, այգի։ Այգին, այո։ Դեր դպրոցի մասն է։ Դպրոցին կանադառնանք ձեր թույլտվությամբ, որը նույնպես արդեն պիտի կառուցվի, դուք գնել եք հողատարածքը եւ ես արդեն հողատարածքը գնել եմ եւ պետությունը դա կառուցում է, պետք է հողատարածքը նվիրաբերես պետությանը, նվիրատվություն անես, որպեսզի թույլատրությունը տան այդտեղ կառուցվի Արտուր Աբրամ դպրոցը, որի համար ես շատ շնորհակալ եմ մեր կառավարության անդամներից, որ այդ հնարավորությունը ստեղծեցին, որ ծայրամասում է լինի այդպիսի մեծ դպրոց, որպեսզի ծայրամասում գումար չունեցող մարդիկ, որովհետեւ բոլորս էլ գիտենք ծայրամասերում ապրում են ոչ շատ ունևոր մարդիկ եւ որպեսի այդ եւ մայրերը եւ հայրերը եւ երեխաները եւ բոլորը որ կարողանան եւ որպես հոբի զբաղվել սպորտով եւ որ 1000-ից 1-ը 2-ն էլ լինի լավ սպորտսմեն, էլ իմ գործը կշարունակի ավելի մեծ դպրոցներ կկառուցի, որովհետեւ այդ չունևոր տեղերից էլ են շատ լավ սպորտսմեններ։ Դուք հրաշալի աշխատանք եք կատարում, որովհետև ես միշտ խոսում եմ այն մասին, որ պետք է ուշադրություն դարձնել նաև այն խավերի նկատմամբ, ովքեր չունեն ֆինանս, բայց ունեն ցանկություն եւ ֆիզիկական տվյալներ։ Եվ այդ դպրոցում լինելու են նաև սիրողական մարդիկ եւ անապահով ընտանիքների անդամները ստանալու են բոլոր սպորտային հագուստ իմ կողմից նվեր եւ անվճար, որպեսզի կարողանան այս մարզվեն։ Հրաշալի ծրագիր եք իրականացնում։ Ես խոստանեմ անձամբ նկարել ձեր այդ սպորտ դպրոցը, որը կրելու է ձեր անունի դեմ։ Այո, այո։ Առհասարակ սպորտը դաստիարակության մի տեսակ է։ Դաստիարակում է մարդուն, կրթում, որոշում։ Այն մեր ներկայիս մարզիկների դաստիարակությունը սպորտային առումով ինչպես կգնահատեք։ Ես կասեմ, որ 99% սպորտսմենները ամենալավ, բարի, համեստ, շնորհքով դաստիարակված, չափված, ձևաց տղաներ են, որովհետև սպորտը, եթե դու սպորտի մեջ ես, դու ընկերություն ես անում էլի մարդկանց հետ, անշահախնդիր ես անում, որովհետև դու ոչ շահ ունես, ոչ մի բան չունես, բիզնեսի մեջ ես էլի, որ պարտավոր ես, անշահախնդիր ես, թե քո սպորտային ընկերների, թե կյանքի ընկերների, սպորտսմենները տենց են։ Շատ լավ բնավորություն են ստեղծում, եթե մարզիչները իրենց աշակերտներին են տալիս այդ բնավորությունը, որտեղ ձևավորվում է, որտեղ
Լավ երեխաներ են, լավ մարդիկ են մեծանում սպորտսմենները։ Այո։ Ոչ մի, ոնց ասեմ, ոչ մի վատ բան, նեգատիվ բան չեն անում։ Դե լինում են դեպքեր, խոսքի 100%-ից որ 5%-ը բանն է, դա նորմալ է, բայց մեծամասնությունը սպորտսմենները շատ բարեհոգի, շնորհքով եւ հարգանքով մարդիկ են։ Ես ես լիարժեքամաձայն եմ, որովհետեւ ես սպորտսմենի աղջիկ եմ եւ ունեմ սպորտսմեն ընկերներ, որոնց շատ սիրում եմ եւ միանշանակ իսում ձեր կարծիքը։ Արթուր, պետք է խոսեմ նաեւ այն բոլորովին վերջերս կայացած միջադեպի մասին, որը եղավ Հյուսիսային Պողոտայում, որը կարծես թե հասարակության որով զանգվածին ինչ որտեղ դուր չեկավ։ Մանրամասնեք միջադեպը ինչ պատահեց։ Դե կասեմ, ես անկեղծ, ես էլ եմ ապրում Հյուսիսային Պողոտայում եւ ես տարիներ շարունակ մի քանի հոգի կան, որի դարձրել են իրենց համար բիզնես եւ առավոտից իրգուն գալիս են դինամիկները, միան դինամիկները, ոչ թե իրանք են երկում, այլ իրանք չեն երկում, այլ իրանք ոչ թե նվագում են, այլ դինամիկները դնում են ֆանագրաման միացում են շատ բարձր ձայնով լուսամուտների տակ, այնպես շատ ուժեղ նվագում են, էլի ու մի օրեկան 8-ից 10 ժամ անընդհատ տենց իրանք էլ տենց ստից նստում են կայլասկի վրա, իբրե հիվանդ են, բայց իրանք էլ այցելում են BMW 3-ով են գալիս գործի, հենց այդ մարդը կարող եմ ասել, այո, BMW 3-ով գալիս է գործի եւ այցելում է մուլտի ֆիթնես ակումբ եւ գալիս են ամեն օր տենց բարձր մուզիկան միացած խանգարում են, ոչ թե ինձ չեն խանգարում, խանգարում են իմ երեխաներին, մայրերին, այն մարդկանց, ովքեր որ իվում են իրենց երեխաներին քնասնեն, չեն կարողանում քնասնել։ Ես տղա եմ, ես ամբողջ օր դուրս եմ, ինձ չեն կարող խանգարեն։ Ես այդքան նուրբել չեմ, որ ինձ կարողան խանգարեն։ Բայց իմ երեխաներին են խանգարում, իմ ընկերոջ կնոջ երեխաներին են խանգարում, ու լիքը մարդկանց։ Երբ որ դու իջնում ես շենքից ներքև, խնդրում ես, ես էլ եմ մի քանի անգամ խնդրել, եւ լիքը բնակիչներ խնդրում ես, որ ցայնը կամացածնի կամ գնա ուրիշ տեղ նվագի, ասում է, եթե քեզ ձեր չի տալի, դուրս ծախի գնա ստեղից, կամ էլ բալկոն դուրս մի արի, ինքն է ասում։ Այդ աշան արդեն լկտիացել են, հասկանում եք, ամեն ինչին չափ գոյություն ունի։ Ես շատ հարգանքով տղա եմ, ես լիքը մարդկանց օգնում եմ, հարյուրավոր եւ հազարավոր մարդկանց եմ օգնում, շունևորին օգնում, բայց այտենց մարդկանց պիտի մի քիչ ավելի կոպիտ վերաբերվես, բայց պետությունը դա պիտի անի, որ դու իրանք հասկանան, որ չի կարելի մայրերի երեխաների անդորը խանգարել օրը 12 ժամ, 14 ժամ, ոնց կարա է մայրը երեխաների հետ այդ երգերի, մուզիկաների տակ բարձր ու անընդհատ նույն երգը ֆանագրամա դրած ցենց ֆռումը ու այդ մարդիկ դիմանան, հասկացան քաղաքի կենտրոնը, բայց ամեն ինչ չափու սահման կա։ Առավելևս երբ քաղաքի կենտրոնն է եւ բնակելի տարածք է, ու ամեն 10 մետրը մեկը կանգնած նվագում է, ով ինչ ուզում է, դրան պիտի վերջ տանք, մի քիչ կարգ ու կանոն լինի, ամեն 10 մետրը մեկ ով ինչ ուզում նվագում է, ես էլ բերեմ մի հատ դինամիկ միացնեմ, պատրոն դաշը դնեմ ու ասեմ ամբողջ օրը թո նվագի, ասեմ անկախ Հայաստան ինչ ով ինչ ուզում թո անի, բայց չի կարելի, չէ, այնտեղ ապրում են ընտանիքներ, մարդիկ, կամ ես ի վերջի անգամ չեմ հիշում, ես երբ եմ իջել Հյուսիսային Պողոտա կաֆեում կամ ինչ որ մի ռեստորանում հաց կերել, չեմ գնում, գիտեք ինչի, որովհետև իմ համար տհաճ է, որ ես նստում եմ ռեստորան, այդ վատ մուզիկայի ձենը լսում ես, ասում ես ամեն մեկը երգում է, ով ինչ ուզում է, բայց ինքը երգիչ չի, ուղղակի երգում է կամ նվագում է, եթե ուզում ես խնդրեմ գնա հրապարակում, ինչքան ուզում ես նվագի, ով է քեզ բանասում, բնակելի չի, կարող ես ինչքան ուզում ես նվագել, ոչ մեկի չես խանգարում, ոչ մի երեխայի չես խանգարում, բայց ինչ որ գաս մարդու լուսամուտի տակ նստես շամերով ամեն օր, ամեն շաբաթ, ամեն ամիս նվագես, դա մի քիչ արդեն չի կարել, էլի չափու սահման գոյություն ունի։ Ես ձեզ հետ միանշանակ համաձայն եմ, որովհետև ես ինքս զբաղվել եմ նման խնդրի, ընդ որում ոչ թե Հյուսիսային Պողոտայում, այլ քաղաքի ծայրամասում եմ ապրում եւ ունեցել եմ նման խնդիր, երբ խանգարել են իմ երեխայի անդորը, եւ ես նույնպես լուծել եմ այդ հարցը, մի քիչ մեղմ տարբերակով իհարկե, բայց լուծել եմ։ Չէ, դա եթե ուզում են նվագեն, խնդրեմ թող գնան հրապարակում նվագեն, ընդհանրապես ոչ մեկի չեն խանգարի։ Գիտեք, այս հարցին պետք է ուշադրություն դարձնել թերևս քաղաքապետարանի եւ ոստիկանությանը։ Ես զբաղվում եմ հիմա եւ ոչ մեկի էլ թույլ չեն տալի, հիմիկանը ոչ մեկի թույլ չեն տալիս, եւ ես ողջունում եմ եւ շնորհակալություն եմ, այդու դրա իմ համար չեն անում, անում են մայրերի եւ երեխաների, ես տղա եմ, ես խնդիր չունեմ, ես այնպես նուրբ տղա չեմ, որ ինձ մի հատ կարա երկիչ կանգարի։ Անշուշտ։ Դե ես ընդհանրապես ես ասում եմ, բայց ես զգում եմ, որ բոլոր մայրերը եւ երեխաները նեղվում են, ինչի՞ պիտի մի հատ փող հավաքողի պատճառով իմ երեխան կամ ձեր երեխան կամ ուրիշի երեխան, ինչի՞ պիտի երեխան չքննի, ես բանով եմ տեսել, այդ երեխան մեղ չի բա։
Իհարկե, եւ վերջապես պետք է մի կարգ ու կանոն, եւ վերջապես պետք է պահպանվի քաղաքը։ Դե իմը, գիտե արդեն իմ այդ իմ գործը չի, իմ գործը իմ երեխայի գործն է։ Դա թո պետությունը որոշի, որ եթե 10-15 մետրը մեկ կանգնած են, ով ինչ ուզում նվագում, հա, դառնալա էսի ինչ։ Չէ, չի կարելի, դա արդեն պիտի մի քիչ կարգ ու կանոն էլ հաստատի։ Հետո ով իշքա ինչ բարձրության վրա ուզում մուզիկան նվագում, հա, ուզում ես բարձրացնում ես ինքը դինամիկը դրա, դա բարձր նվագում են։ Չեմ մտածում, այնտեղ կաֆեում նստած են, մարդիկ եկել են վայելեն Հայաստանը, նստեն մի կտոր հաց ուտեն, մեկ եկել է զրուցի, մեկ եկել է ուղղակի Երևանը վայելի, ուղղակի Երևանը վայելի, իսկ երեխաների մաս դես ասում, երեխաները չեն կարող, անընդհատ արթնանում են այդ ձայնից, բայց ինչքան, ինչքան, մի օր, մի շաբաթ, մի ամիս, մի տարի, երկու տարի այդ նույն մարդը անընդհատ գալիս է տես երկումը, որ զգուշացնում, ասում է բալկոն դուրս մի եկեք, լուսամուտները փակեք, չեք լսի։ Իսկապես։ Ասում եմ, այտենց արդեն այտենց անշնորհ մարդիկ եմ, բայց ես անմեղտեղը մարդու բան կասեմ։ Բոլորովին ձեզ ճանաչելով։ Կյանքում ես ունեցող մարդուն օգնող տղա եմ, ու ես 17 տարի է օգնում եմ։ 17 տարի։ Դուք այն մարդկանցից եք եղել, ով ինձ արգելել է երբևէ խոսել այն գործերի մասին, բարեգործությունների մասին, որոնք դուք կատարել եք, բայց ես ելի եմ կատարում բարեգործություն, իմ այլ դրոսն ենք սարքում, բայց հարց դա չի, այդտեղ արդա հարցը դարել այնքան մայրերի եւ երեխաների հարցը։ Ես նորից եմ, ես տղա եմ, ես ամբողջ օրը դուսն եմ, ես տունը չեմ, ինձ չեն խանգարում, բայց իմ երեխային, քո երեխային, մյուսի երեխային են խանգարում։ Բայց երբ որ մայրերը իշնում են, խնդրում են, ասում են, դե տունը ծախեք, գնացեք ստիս, կամ էլ բալկոն դուրս եկեք, կամ էլ լուսամուտները փակեք։ Գիտեք, առհասարակ երբ խոսում են իրավունքներից, պետք է նախ հիշել, որ քո իրավունքը ավարտվում է այնտեղ, երբ սկսվում է դիմացինի իրավունքը, այստեղ խախտվում է նաև դիմացինի իրավունքը։ Եվ այո, պետությունը պետք է շատ խստորեն այս հարցին լուծում տա, որովհետև հարցը դուք չեք, հարցը երևույթն է։ Երեխաները, տարեցները, հոգնած մարդիկ եւ մարդիկ, ովքեր ցանկանում են հաճելի ժամանակ անցկացնել իրենց։ Դու չես կարողանում հաճելի ժամանակ անցկացնել Հուսեին Պողոտը, որովհետեւ դու չես կարող կաֆեում նստել, հանգիստ երաժշտություն լսել, այնտեղ դու պիտի լսես այդ մարդկանց երաժշտությունը, որովհետեւ իրանք են նվագում։ Որ պարտադրող է եւ անորակ։ Այո, որովհետեւ շատ տհաճ է։ Ես չեմ ասում, իրանք չունևորեն, փող են հավաքում, թող գնան հավաքեն, բայց այդ մարդը, այնտեղ կոնկրետ այդ մարդը, որի ես զգուշացրել եմ, ինքը BMW 3 է քշում, BMW 3-ով գալիս է գործի եւ գնում է ֆիթնես ակում մուլտիում Փանջանի վրա։ Բոլորը ճանաչում են իրան։ Բայց դա իրան դրել է արդեն աշխատանք, եղել է իր համար աշխատանք։ Իմ համար ես իրան մի քանի անգամ զգուշացնում, ասում եմ, աշխատում ես, գնա հրապարակում աշխատի, ոչ թե իմ լուսամուտի տակ։ Ես իրան 50 անգամ խնդրում եմ։ Անշուշտ։ Չի կարելի, չափու համագործակցություն, բայց եւ մարդիկ կանայք իշնում են, զգուշացնում են հարևանները, ասում են լուսամուտները մի փացեք, բալկոնը դուս մի եկեք, ասում ես պիտի նվագեմ։ Ինչպեսի՞ վա պահված։ Այս ամենին հաջորդեց համացանցում որոշակի, չեմ ասի մեծամասն, բայց որոշակի մարդկանց մեկնաբանությունները։ Ես չեմ սպասում ձեր պատասխանին, սա հարց չէ։ Ես պարզապես ուզում եմ առիթից օգտվելով դիմել այդ մարդկանց, ովքեր պատե անպատե, առիթ անառիթ փորձում են հնովել, քարկոծել մարդկանց, ովքեր երկրի համար, դրոշի համար, մեր պետականության համար կատարել են այնքան մեծ բան, որը երբևէ իրենց մտքով անգամ չի անցնի, որ իրենք կարող են կատարել։ Մարդկանց մասին ինչպիսիք են Արթուր Աբրահամը, Նազիկ Ավդալյանը, Սպիտակ Արչը եւ այլն, ես անուններ կարող եմ թվարկել, խոսում են, գրում են այնպիսի մեկնաբանություններ, բայց ես կարող եմ ասել 95%-ը շատ պոզիտիվ է գրում, 3-ից 5%-ը դա ճիշտ է, կլինի նեգատիվ գրողներ, բայց 95%-ը հասկանում է, որ այստեղ հարցը չի գնում իմ մասին, ես նորից եմ գրում, ես տղա եմ, ես խնդիր չունեմ ձեզ բանը, ես շեշտը չեմ դնում, հարցը գնում է մայրերի եւ երեխաների մասին, որոնք մայրը եւ երեխային ժամերով չի կարողանում քնասնել եւ երեխան չի կարողանում քնի, արթնանում այդ մարդկանց ձայնից, դա շատ տհաճ երևույթ է, դա չի կարելի դրան այդ մարդկանց ներել, երբ որ մայրը իջնում է, խնդրում է այդ մարդուն, որ խնդրում եմ գնացեք ուրիշտեղ նվագեք, ասում եմ, եթե դες ձեր չի տալիս բալկոն դուրս մի եկեք, կամ դες լուսամուտը մի բացեք, կամ էլ տները ծախեք, ստեղից գնացեք։ Այո։ Դե այտենց մարդկանց էլ ինչ ասես, դրանց մարդկանց պիտի արդեն կոպիտ վերաբերվես, որովհետև ինքան խելք չունեն, այտենց են խոսում։ Դրան ի՞նչ ասես դες։ Իհարկե։ Ինչևէ Արթուր, անցնենք մի քիչ կրկին մեր սպորտին եւ թերևս այսօր ամփոփենք ծրագիրը։ Ինչ ծրագրեր ունեք ապագայում։ Իմ ապագա ծրագիրը իհարկե մեր դպրոցի կառուցումն է, որ լինելու է ներքին Չարբախում,
Դա շատ մեծ դրոց է ունելում, պետությունը դրամադրել է 6.5 միլիոն, որով կառուցվել է այդ Արտուր Աբրահամ դրոցը ժողովրդի համար, եւ դրա իմ համար առաջին ծրագիրն է, որ ես զբաղվում եմ դրանով։ Իհարկե, ես ունեմ 2-1-2 բարեգործական ծրագրեր, որը դա նույնպես զուգահեռ անում եմ, եւ ներքին Չարբախում եմ անում այդ ծրագրերը։ Միշտ ես դա էլ արել եմ եւ էլի եմ անում, բայց ամենակարևորը օգնում եմ մարդկանց, որոնք ունեն անապահով ընտանիք, այո։ Շատ եմ օգնում, բայց ես ամենաշատը ամենակարևոր ծրագիրը այս սպորտային դպրոցի ծրագիրն է, որով ես հիմա զբաղվում եմ։ Որ շատ կարևորը բոլորիս համար։ Իհարկե, ես դա անում եմ, որ բոլոր շատ անում եմ այն մարդկանց համար, որտեղ շատ մայրերը ամբողջ օրը տան են, չարչարվում են իրենց երեխաների համար, տնային աշխատանքներով են տարված, եւ իհարկե ժամանակ չունեն եւ լիքը մարդիկ էլ գումար չունեն, որպեսզի մատչելի լինի։ Իհարկե, չէ, անվճար կլինի իրանք համար, իհարկե։ Ես Adidas-ի հետ եմ խոսացել, մենք բոլորին կդրամադրենք անվճար համազգեստներ, սպորտային համազգեստներ, որպեսզի գան առողջ ապրելակերպ ապրեն, մի քիչ կյանքը վայելեն, եւ իհարկե դա լինելու է իմ այգու կողքը, որը ես կառուցել եմ, որ եւ երեխաները կգնան այգի, մայրերը կնստեն, մեկը մյուս հետ կզրուցի, ինչպես մեր մոտ ամեն օր այգին լեպլեցուն է։ Բոլորը գալիս են, շփվում են իրար հետ, եւ դրանից հետո կգնան սպորտ կանեն, սպորտից հետո կգան այնտեղ։ Մի խոսքով, ոնց ասեմ, պոզիտիվ միջավայր կլինի բոլորի համար, որ գոնե մի քիչ առօրյա այդ խնդիրներից մարդիկ ծրվեն։ Հանճարեղ ծրագիր է, ես ձեզ հաջողություն եմ մաղթում, հուստանում եմ լուսաբանել, անձամբ լուսաբանել ձեր այդ և դպրոցը և մնացած աշխատանքները, և հիշեցի ակամայից մեր խոսակցությունը 18 թվականին, երբ զարմացած ասացի, Արտուր, դուք էսինչ սիրտ, էսինչ մեծահոգություն ունեք, գիտեք ինչ պատասխանեց Արտուրն, ասեց, ինչ եմ անում, որ սովորական Երևանցի տղա եմ, թերևս այսօր ասկանը հյուրս Արտուր Աբրահամն էր, կհանդիպենք, խոստանում եմ։